Ողջույն։ Նոր պատմություններով եւ նոր բացահայտումներով մենք Կրկին եթերում ենք։ Այո, Կրկին կրվախնձորը ձեր էկրաններին է, Կրկին երկրի եթերում է եւ Կրկին նոր ձորաբերդ ռեստորանային համալիրից հյուրընկալ այս Կողտրիկ անկյունից մենք վարքյաններած կողջունենք նաեւ մեր այսօրվա հյուրին։ Իսկ մեր այսօրվա հյուրն է Այո, մեր այսօրվա հյուրն է շատ հայտնի եւ ճանաչված մի անձնավորություն, երևի թե երկար ժամանակ պահանջ, որպեսզի թվարկենք բոլոր այն պաշտոնները, որ նա զբաղեցնում է, այն աշխատանքը այնքան մեծ է եւ շատ է, որ նա կատարում է, պարզապես շատ կարճ փորձենք լինել, լրագրող Արամ Աբրահամյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք իհարկե քիչ անց կանդրադառնանք ձեր կատարած աշխատանքին եւ այն բարերը, որտեղ որ դուք գործունեություն եք ծավալում, բայց մինչ այդ թույլ տվեք մեկ այլ տեսանկյունից սկսել մեր զրույցը, բնականաբար բոլորը ձեզ ճանաչում են որպես հայտնի լրագրող Արամ Աբրահամյան, բայց երևի թե շատ քչերը գիտեն, որ դուք ավարտել եք Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան, նույնիսկ Դեպմաշեն գյուղում երկեցողության դասեր եք դասավանդել։ Ես ավարտել եմ 83 թվականին կոնսերվատորիան, իսկ 88 թվականին պաշտպանեցի գիտական թեզը Բիլիսիում, որովհետև մեզ մոտ չկար գիտական խորհուրդ եւ թեման սիմետրիան եւ ասիմետրիան երաշխիքի մեջ։ Շատ հետաքրքիր է։ Դեպմաշերում դասավանդել եք երկեցողության։ Հա, որից հետո, այսինքն կոնսերվատորիա ավարտելուց հետո դասավանդել եմ Դեպմաշեն գյուղում երաշխիքի։ Հետաքրքիր է, ինչպես այսպես խաչվեցին երաժշտությունը եւ լրագրությունը, ուղիներ ինչպես։ Իրարամերժ է, որ շատ իրարամերժ մասնագիտություններ են, ռոմանտիզմ եւ շատ ակտուալ արդի։ Հա, այդ ռոմանտիզմն այն զոկնում ճիշտ ասած։ Լինել այդքան սորի ստանդավայ։ Այսինքն երբ որ դու գիտես, որ կան ավելի բարձր բաներ, քան այսօրվա խարդավանքները եւ այլն եւ այլն, երբ որ դու կարող ես այդ աշխարի մեջ խորանալ, այդ երաշտական աշխարի մեջ, այդ մանր բաները քեզ ավելի երկրորդական են։ Իսկ կարելի է ասել, որ չստացված երաժիշտ եք, այսինքն չստացեց ինչ որ բան եւ փոխեցիք ուղղությունը։ Չստացված եմ այնքանով, որքանով երաժշտագիտությունը եւ արվեստագիտության տեխնատուի, ուրեմն աստիճանը, անկախ Հայաստանում առանձնապես պետք չեն, պետք չեղան, թե չէ ըստ երևույթին, եթե ենթադրենք, եթե ներող չեն, հիմա ձեզ լսեմ կվիրավորվեն տեխնատուները, ասեն ինչպես թե պետք չէ, եթե խորհրդային միությունը պահպանվեր, ես հիմա կլինեի կոնսերվատորիայի պրոֆեսոր, կստանայի 400 կամ 450 ռուբլի, կունենայի մասնավոր աշակերտներ, ինչպես այն ժամանակ բոլոր պրոֆեսորները ունեին, հա, եւ բավականին նորմալ կապրեի։ Մենք փոխարեն այսօր 40,000 են ստանում, 400-ը 40,000։ Ես կարծում եմ պակաս են ստանում նույնիսկ կոնսերվատորիայում, ավելի պակաս են ստանում, եւ այսինքն դրանով ընտանիք պահել, դրանով ապրել հիմա հնարավոր չէ։ Այնուամենայնիվ ինչպես մուտք գործեցիք։ Այնուամենայնիվ ինչպես մուտք գործեցիք լրագրությունը։ Հա, եթե չսիրեի, իհարկե չէի գնա։ Այսպես սահուն անցումը նրան, որ 83 թվականին շուտով կլինի 30 տարի, հա, ես առաջին անգամ մուտք գործեցի հեռուստատեսություն, այն ժամանակ պետական հեռուստատեսություն, ինձ առաջարկեցին որպես լավ շրջանավարտի կոնսերվատորիայի վարել երեխաների համար, պատանիների համար մեղեդի երաժշտական հանդեսը, որտեղ ես պատմում էի կոմպոզիտորների մասին։ Եվ չեք տեսել, երբ որ պատանի։ Ես 4 տարեկան եմ։ Հա, եւ դրանից հետո ստացվեց, երևի մտածեցին, որ իմ ֆակտուրան կամ չգիտեմ իմ խոսքը եթերային է, հա, եւ դրանից հետո առաջարկեցին վարել լրաբեր։ Հա, չէ, մի անգամ։ Լրաբեր ես երբեք չեմ վարել։ Հետո աշխատանքի ես ընդունվեցի, այն ժամանակ կար այդպիսի խմբագրություն, որը աշխատում էր Մոսկվայի եւ Խորհրդային Միության այլ երկրների, այլ հանրապետությունների համար։ Դա կոչվում էր փոխանակման խմբագրություն կամ կենտրոնական հերոստատեսյան եւ փոխանակման հերոստատեսյան, եւ այնտեղ ես նույնպես աշխատում էի սկզբից որպես երաժշտական խմբագիր, հիմնականում երաժշտական հաղորդումների խմբագիր, բայց կամաց-կամաց անցա ժուրնալիստիկա, իսկ ժուրնալիստիկայի բուն ուրեմն ժուրնալիստիկով ես ԱՄԵԿ-ում սկսեցի, այն ժամանակ ԱՄԵԿ Plus չէր կոչվում, մենք որ ստեղծեցինք ԱՄԵԿ հեռուստաընկերությունը, դա 91 թվականի սկիզբն էր, այն ժամանակվանից արդեն զուտ լրագրությամբ։ ԱՄԵԿ-ի մասին դեռ կխոսենք նույն առավոտ հերթից, որի գլխավոր խմբագիրն եք նաև դուք, եւ հաճախ շատերը խոսում են նրա մասին, որ այո, ձեր
վերնագրերը գրում են սկանդալային բնույթ եւ մեղքի մեծ բաժինը վերագրում են հենց գլխավոր խմբագրին։ Այ դուք սկանդալների սիրահար անձնավորություն եք եւ դա հատուկ նպատակակետին ուղված այդպես նշան է, թե ես ճիշտ ասած առաջին անգամ եմ դա կշտաբանել։ Չէ, այդպես է կարծիքը, որ առավոտը ինքը սկանդալային դերթ է եւ վերնագրերը շատ կանչող են իրենց սկանդալային բնույթով եւ դա գուցե վարում են նրանով, որպեսզի վաճառք ապահովեն։ Այդպեսի ես դեմ չէի լինի, որ այդպես լիներ, ճիշտ ասած, բայց իմ կարծիքով հիմա կան շատ ավելի սկանդալային դերթեր, քան առավոտ։ Հիմա արդեն այո, այս տարիներ առաջ ինքնահաստատվելու համար գուցե թե այդ չափազանցությանը մի քիչ ընկել ենք 90-ականների վերջին։ Այո, այո։ Այն ժամանակ այնքան էլ ընդունված չէր, բայց այդ համարձակությունը այնուամենայնիվ ունեցակ այդ 97-98 այդ թվականներին։ Հիմա ճիշտն ասած մենք բավականին սոլիդ ենք եւ պահպանողական, ես կասեի նույնիսկ։ Այսօրվա ցերթերի կողքին դուք դասական եք արել։ Դասական, այո, դասական ներկայանում եք, այո։ Շարունակելով զրույցը առավոտի մասին, արդեն ոչ թերթի, այլ ես ուզում եմ հիշել այն ժամանակահատվածը, երբ հերոստայետողները միացնում էին այսօր ալիքներից մեկը, կենտրոն հաճախականության պատկանող ալիքը եւ տեսնում էին առավոտ է գրված, վերանվանվեց ալիքը, դուք մի ժամանակ տնորինում էիք հերոստատեսությունը, մի քանի ամիս, եւ նաեւ բավականին այսպես ըմբոստության ալիք բարձրացավ նաեւ ձեր վաղեմի գործընկերների կողմից։ Ասում են, որ ԱՄԵԿ Plus-ի անձնակազմը ձեզանից երես թեքեց եւ շատ-շատերը դավաճան անվանեցին, ինչու որովհետեւ կենտրոն հերոստալիքի աջակցականությունը պատկանում էր ԱՄԵԿ Plus-ին, չէ՞, եղավ այդ սկանդալը, շարմը, ուրեմն, տնորինեց աջակցականությունը եւ բնականաբար ԱՄԵԿ Plus-ը զրկվեց եթերից, հերոստա աջակցականությունից եւ դուք դարձաք տնորեն այդ ալիքում։ Հա, հուսով եմ ոչ ոք չի ասում, որ իմ պատճառով է, չէ՞, ԱՄԵԿ Plus-ը։ Չէ, դες դավաճան ավանեցին ձեր գործակերները, երես թեքեցին, բայց մի քանի ամիս անց, ինչպես ասում են, մեկ արվով ձեր ջրերը սեփականատերերի հետ չհոսեցին եւ դուք ստիպված եղաք։ Այո, որ ներ պատճառը դա է հետաքրքրում։ Գիտեք, ես ընդհանրապես դա լավ փորձեր, ես ընդհանրապես որևէ բանի տնորեն չեմ կարող լինել։ Ես կարող եմ լինել գլխավոր խմբագիր։ Այսինքն, տարբերությունը գլխավոր խմբագրի եւ տնորենի նրանում է, որ գլխավոր խմբագիրը առավոտ հերթի, հա, ենթադրենք։ Դա սեփականատերն է։ Նա որոշում է ընդհանուր ստրատեգիան եւ այլն։ Տնորենը դա կոպիտ ասած, հայերեն ասած, աշխատցնողն է։ Այ ադմինիստրատիվ աշխատանք։ Այդ ադմինիստրատիվ աշխատանքը գումարներ տնորինել, հա, ստողել եւ իմ սրտով չի, որովհետեւ ես դա խանգարում եմ ստեղծագործական աշխատանքին։ Եվ ուրեմն հովանավորների կամ սեփականատերների հետ բանակցություններ վարել, ժամանակին աշխատավարձ ապահովել եւ այլն եւ այլն։ Ես սիրում եմ, որ ես իմ գլխի տերն եմ։ Երևի այդ է պատճառը։ Ինչ մնում է դավաճանությանը, ոչ դավաճանությանը, հիմա հենց այն պահն է, երբ որ կարելի է դա հիշեցնել, որովհետեւ այն մարդիկ, որոնք այսօր ընդդիմադիրներ են, շատ խիստ ընդդիմադիրներ են, այսօր շատ լավ, նույնիսկ ջերմ հարաբերություններ ունեն կենտրոնի իրական սեփականատիրոջ հետ եւ նույնիսկ համագործակցում են եւ շատ ուրեմն պատրաստում են միասնական թեկնածուի եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմա նրանց հիշեցնել, թե ինչ էին նրանք այն ժամանակ ասում կենտրոնի սեփականատիրոջ մասին, հիմա ինձ շատ ձեռնտու է։ Իսկ որտեղ եմ ես աշխատում, դա կարևոր չէ։ Ես կատարում եմ իմ պարտականությունները, ես կատարում եմ դա իմ խղճի, չգիտեմ, իմ պրոֆեսիոնալ ունակությունների սահմաններում։ Իսկ բախում չի եղել սեփականատերի հետ, որի արդյունքում դուք լքեցիք բացարձակապես, բացարձակապես։ Պարզապես իմա չէր։ Եվ նույն ԱՄԵԿ Plus-ը հիմա, ինչպես գիտեք, մեկ այլ հեռուստաընկերությամբ կարողանում է եթեր դուրս գալ, այսպես որ հիմա նույն ուրեմն կշտամբանքները տեսականորեն պետք է հղվեն նաև ԱՄԵԿ Plus-ին։ Ես կարծում եմ, որ կարևոր չի, թե որտեղ ես դու աշխատում, կարող է դու դավաճանում ես քո սկզբունքներին, չես դավաճանում, ասենք երբ որ ես տնորեն էի կենտրոնի կամ Առավոտ TV, ես հնարավորություն տալիս էի ընդդիմության արտահայտելու, թե չէի տալիս, հավասարակշռված ինֆորմացիա, թե չէ, այսինքն այդ սկզբունքները պահպանվում էին, թե չէ, իսկ թե որ հաճախականությունն է, բան ինձ թվում է դա երկրորդական։ Հետաքրքիր է, բայց ձեր կոլեգաները կարծում են, որ այնուամենայնիվ մարդիկ, ովքեր աշխատում էին ձեր հետ մեկտեղ կենտրոնում, կարծում են, որ այնուամենայնիվ ձեր ջուրը մի արվով չհոսեց նույն սեփականատիրոջ հետ։ Դե հիմա այլապես ես կարաչարկեի նաև լրատվական ծառայության բաժնի տնորենի պաշտոնը, որը չարվեց։
Ha, ես չգիտեմ, ճիշտ ասած առաջի անգամ եմ այդպեսի բան լսում եւ լրատվական ծառայության տնօրենի պաշտոնին ես բացասական չէի հավակնում։ Լավ, խոսելով սկանդալներից այս թեման շրջանցենք, անցնենք մեկ այլ թեմային, կարծես թե դուք, չգիտեմ, որքանով է պոտաժային կամ էլ սկանդալային բնույթ ունեցող լրագրող եք կամ անձ եք, բայց այնուամենայնիվ սկանդալները պատտվում են ձեր շուրջ, պատտվում էին, այսպես ասենք ավելի ճիշտ։ Կհնչի, հիշենք ամենամեծ աղմուկանաց դեպքը ձեր կյանքում, դա նա էր, որ մի թերթ անհայտ ծագման թերթ, որը անհայտության անհայտության մատնվեց, տպագրեց ձեր լուսանկարները, իրեր իրենց անունով կոչեմ, ներող եղեք, մերկ լուսանկարները, ոմն կնոջ հետ, աղջկա հետ, և շատ շուտ այդ թերթը հայտնվեց հենց բաժանորդագրված թերթերի ցանկում. Եվ դրա այդ միասին ձեզ կարծես թե ահաբեկում էին լրացնելու պայմանով, եթե չլրեք, դուք նաև կհրապարակեն այլ լուսանկարներ։ Ես չահաբեկվեցի։ Ահա, դուք չահաբեկվեցիք, բայց ստորագրահավաք, չէ՞, եղավ լրագրողը։ Չեմ հիշում, ինչ ստորագրահավաք։ Որ այսինքն ի պարտպանություն ինձ, հա։ Այդ ես կուզենայի, որպեսի փոքրինչ դուք պարզաբանում նայեք։ Ես հիշում եմ լրագրողները ի պաշտպանություն ձեզ։ Ի պաշտպանություն ձեզ ստորագրահավաք։ Դե ընդհանրապես ես ընդհանրապես խորհուրդ կտայի անձնական կյանքի մեջ չմտնել լրագրողների, այսինքն գործընկերների անձնական կյանքի։ Անձնական կյանքի մեջ կարելի է մտնել, երբ խոսքը կոռուպցիայի մասին է։ Ենթադրենք, նախարարը ստանում է $1000 աշխատավարձ, բայց տուն է կառուցել $1,000,000. Դա այսինքն գրպանի մեջ մտնել, ոչ թե գրպանի մեջ կարելի է մտնել, այսինքն նրա տունը, նրա անձնական սեփականությունը, բայց նրա տունը կարելի է նկարել, չէ՞, կարելի է նկարել, ասել, որ այ որտեղից այդ մարդուն։ Իսկ սեքսով զբաղվելը, պարզ ասենք, դա կոմպրոմատ չի, դրանով զբաղվում են, ուրեմն դրանով զբաղվում են 6 թե 7 միլիարդանոց, ուրեմն մարդկության երկրագնդի բոլոր առողջ եւ հասուն մարդիկ։ Դրա համար ճիշտ է, բոլորին չեն նկարում ԿԳԲ-ն կամ ԿԳԲ-ից վերջերիցան նախագաններին եւս, այո, բոլորին չեն նկարում, բայց դրանով ահաբեկել շատ շատ միամիտ կլներ, որ ես դրանով կահաբեկվեի։ Ինչու՞ պիտի ահաբեկվեի, նորմալ այն ժամանակ ես ոչ մեկի հետ ամուսնացած չէի, այդպես ընտանեկան պրոբլեմներ էլ չունեի, բացարձակապես չէի ահաբեկվել։ Շատ լավ։ Պարզ է, որ ուրիշ կոմպրոմատ ձեզ ձեր վրա այդ տարիներին չէ։ Այդ տարի, այդ գծով կարծես թե չի կարելի գտնել, իսկ հիմա կարելի է գտնել։ Բացառված է։ Բացառված է։ Խոսենք հաջորդ սկանդալի մասին, ոմն անհայտ անց եւս ձեզ դաժան ծեցի ենթարկեց դրանից։ Այո, դրանից շատ առաջ։ Շատ դրանից շատ առաջ։ 94 թվականի հոկտեմբերի 19-ին։ Եվ կարծես թե այդպես էլ չբացահայտվեց այդ դեպքը։ Այո, բայց ինչի մասին է խոսում։ Պետության ոչ ձեռնտու պահվածքի, թե լրագրողների անպաշտպանության մասին։ Երկուսի մասին, բնականաբար երկուսի մասին էլ խոսում է։ Ես կարծում եմ, որ այն ժամանակ պետության ներկայացիչները ասում էին 94 թվականին, որ դուք ներողություն եք խնդրում, այդ տարիներին կարծեմ քաղաքական գործիչներից նույն Լևոն Տեր-Պետրոսյանի մամլո քարտուղարն է հանդիսանում։ Ես արդեն դուրս եկել եմ այդ աշխատանքից։ 94 թվականի մարտին ես այդ աշխատանքից դուրս եկել։ Այդ դեպքը տեղի ունեցավ Աշնանը, երբ ես վարում էի պետական հերոստատեսությամբ դեմ արդեմ հաղորդում հրաշապարական։ Պարզապես ունենք պատճառը, այսպես գտնենք, հա, այնուամենայնիվ դուք կիմանաք ոնց է լինի։ Պատճառն այն էր, որ իմ հաղորդումները հասական հողի վրա չի լինի այն։ Չէ, չէ, հաստատ չէ։ Պատճառն այն էր, որ իմ հաղորդումները կամ իմ հրաապարակումները այն ժամանակ տարբեր թերթերում նաև գրում է, առավոտ թերթը չկար։ Կար, այսինքն ես խմբագիրը չէի։ Դուր չէին եկել որոշ շրջանակների, ասում էին, որ դա այդ շրջանակները կապ ունեն դրո կառույցի հետ, նրանք, այսինքն պետության ներկայացիչները, եւ ոմանք դա ասում էին, բայց եթե նրանք ասում են, նրանք պետք է ապացուցեն, նրանք դա չեն ապացուցել, եւ ես հիմա չեմ կարող որևէ մեկի վրա այդ մեղքը բարձել, ասեն, որ հենց նրանք էին։ Համենայն դեպս դա իհարկե քաղաքական պատճառներ, քաղաքական պատճառների հիման վրա էր տեղի ունեցել։ Իսկ այնուամենայնիվ, եթե այ փորձենք հասկանալ, ինչ կապ ունի այսօր առավոտ թերթը, չէ, ում հետ կապ ունի, որ կառույցների հետ։ Եթե փորձենք հասկանալ, տարիներ առաջ բնականաբար կապ ունեին ՀՀՇ-ի հետ։ Ինչու։ Ինչու բնականաբար։ Բնականաբար, որովհետև այն ժամանակ այդ առաջին նախագահի տարիներն էին։ Այսինքն դուք կարծում եք, որ այն ժամանակ աշխատել եք համենայն դեպս այդ համակարգում։
Ես աշխատել եմ 92-94 թվականներին, ես աշխատել եմ նախագահական ուրեմն բանում, 94 թվականից հետո ինձ առաջարկեցին Առավոտ թերթի խմբագրի պաշտոնը. Չեմ կարծում, որ հրաշականները դրանից շատ գոհ էին կամ իմ թերթից շատ գոհ էին. Հակառակը, ես կասեմ մի հետաքրքիր բան, երբ որ ես մամուլի քարտուղար էի, ՀՀՇ վարչության անդամները, ну, հավատավոր հրաշականները մեղադրում էին առաջին նախագահին, թե ինչու է անկուսակցական և ոչ մեր կուսակցության անդամը ձեր մամուլի քարտուղարը. Եվ չեմ կարծում, ես ընդհանրապես, եթե այդպես հարցնենք զուտ տեսականորեն, լիբերալ կուսակցության գաղափարները, ասենք ՀՀՇ-ի, ԱԻՄ-ի, ԱԺՄ-ի, ինձ ավելի մոտ են, քան ասենք դաշնակցության կամ, չգիտեմ, կոմունիստական եւ այլն։ Բայց երբեք որևէ կազմակերպչական կապ չեմ ունեցել նրանց հետ եւ երբեք չեմ թերթնել չի հարել նրանց, էլի։ Այո, ես ուզում եմ ասել, մի գուցե թերթի դիրքմոն ու դիրքորոշման, կողմնորոշման կամ չեմ արձագանքներից էլ դա այդ տպավորությունը ստեղծվել է։ Մենք ունենք հավաքածուն թերթի 94 թվականից սկսած մեր խմբագրությունում։ Եթե գաք եւ թերթեք, դուք երևի այդ տպավորությունը չեք ստանա։ Կամ համենայն դեպս, ինչպես նշեցիք, արդեն հարել 101 համակիրեք այդ գաղափարների։ Հիմա էլ եմ համակիր։ Հա։ Գուցե, բայց ասում են, որ այսօր փոխվել է մոտեցումը, այսօր պետ պաշտոնյաներից մեկն է հովանավորում թերթը, իհարկե չենք ուզում անունը հրապարակել։ Ոչ մի պաշտոնյա թերթը չի հովանավորում։ Չկա էլ։ Եվ ուրիշ թերթերն էլ ոչ մի պաշտոնյա, որպես այդպեսին չի հովանավորում։ Կան մարդիկ, որոնք օգնում են։ Այսինքն ներդրում, որպես այդպեսին։ Ներդրում, այսպես մասշտական ինչ-որ բան չեն անում, կան մարդիկ, որոնք օգնում են։ Եվ ես կարող եմ չխորանալով այդ, ուրեմն, ոչ։ Ես նկատի ունեի այլ քաղաքական դաշտից այդ նվիրավորությունը, ոչ նախկին։ Ուրեմն, բնականաբար նախկին իշխանավորները ոչ մեկին չեն հովանավորում։ Նաև իրենց համակրող թերթերը չեն դառնում։ Գնացքը գնացել է եւ արդեն։ Նրանք կամ փող չունեն, կամ բան են։ Հետաքրքրությունը կայանում է նրանում, որ այն ամենայնիվ թերթը ինքը քաղաքական ազդակ է ավելի շատ հանդիսանում, ձեր թերթը, չէ՞, առհասարակ մամուլը, եւ ներդնողը կարող է լինելով որից է կուսակցության կամ էլ որից է դիրքորոշման, դորգի դիրքորոշում ունենալով թելադրի իր կարծիքը, այ դրա մասին է խոսքը։ Ինձ ոչ ոք չի կարող թելադրել։ Ես ուրեմն այդ թեմայի շուրջ ուզում եմ ասել, ես անում եմ շատ ավելի քիչ և շատ ավելի պարկեշտ, քան մնացած շատ ու շատ թերթեր։ Այս թվում նաև թաքնված, անում եք, բայց թաքնված։ Ենթատեքստով։ Ենթատեքստով չէ, խոսքը նրա մասին է, որ ինչպես են թերթերը ոչ առավոտը փող աշխատում հիմնականում։ Պատրոն իրականացնում գումարի դիմաց։ Դուք բան է, մոլորության մեջ եք։ Եկեք հասկանա, եկեք փորձի, ես վճարում եմ գումար, օգնում եմ, ինչպես դուք եք ասում, ենթադրենք N13, ինչի համար եմ ես դանում, որպիսի նրանք լուսաբանեն այն, ինչ որ ես եմ ուզում։ Որպիսի նրանք ձեզ չկպնեն։ Կամ էլ այդպես։ Նրանք ձեզ շատ չկպնեն։ Իսկ իմ անունը այդտեղ չլինի։ Ասենք ձեր մասին մորանալ։ Մորանալ, հա, հասկանալի է։ Բայց հիմնական աղբյուրը թերթերի հետեւյալն է, դուք ենթադրեք մաս պետեք։ Ո՞նց էլ է կոռուպցիայի մի տարբերակ, գիտեք։ Գուցե, չգիտեմ, դուք մաս պետեք։ Լավ, ես ասենք թե ունեմ ինչ-որ նյութ, որը ձեր մասին վատ է խոսում, ես ձեզ զանգահարում եմ, ասում եմ, ես ունեմ այսպիսի նյութ, կարդամ, լսիր, որ մասը հանել, որը թողնեմ։ Չէ, եթե դու ուզում ես, որ այդ նյութը չտպագրվի, տպագրելը արժի, ապա դա արժի այսքան։ Ահա, ես կարող եմ ասել միանգամայն, ասեն, ձերքս սրտիս դնելով, որ 18 տարվա ընթացքում ես այդպիսի բան երբեք չեմ արել։ Այսինքն այդպիսի զանգեր չեն եղել։ Այդպիսի զանգեր։ Դուք տպագրել եք, թե ընդհանրապես չեք։ Ես տպագրել եմ, ես տպագրել եմ։ Իսկ հետո, բա հետո ի՞նչ է։ Հետո ոչ մի բան, հետո այդ մարսպետը ինձ թշնամի էր համարում, կամ չէր համարում, կամ առ համարում էր, բայց ես ինչ որ կար, ես տպագրում եմ, ես
երբեք շանտաժով չեմ զբաղվել։ Լավ, խորթային ժամանակահատվածում այդպեսի բժիշկ կա, չէ՞, ես չեմ հիշում, բայց պատմել էին Շկոլերանը, նրան վճարում էին, որպեսզի նա չվիրահատի։ Նա իրատություններ չէ։ Մոտավորապես, հա։ Շատ լավ, իսկ եթե փորձենք դիտարկել այ լրագրություն եւ քաղաքականություն, ինչպիսի կապ եք տեսնում կամ գուցե չեք տեսնում կապ։ Չէ, որոշ չափով։ Արժե որ լրագրողը դառնա զբաղվի քաղաքականությամբ ընդհանրապես։ Չէ, իհարկե չարժե։ Կամ դու լրագրությամբ ես մաղում, կամ քաղաքական գործ։ Այդ ձեր լրագրողներից մեկը չէ, որ դարձավ արշավանքային։ Հենց որ նա ընդգրկվեց հանրապետականի Մարգարիտ Եսայանի մասին խոսքը։ Այո, այո, այո։ Հենց որ նա ընդգրկվեց հանրապետականի ցուցակում, դուք ազատեցի։ Ես նրան ազատեցի, այսինքն նրա հետ համաձայնեցված ազատեցի աշխատանքից, եւ նա գտնում էր, որ դա ճիշտ է, որովհետեւ կամ դու այստեղ ես, կամ այնտեղ ես։ Եթե նույնիսկ նա պատգամավոր չընտրվեր եւ մտար պարզապես դուրսը, նա միևնույն է առավոտ չէր վերադառնա, որովհետև ցանկացած բար, որը նա կգրեր առավոտում, միևնույն է կընկալվեր որպես հանրապետականի կարծիք։ Այսինքն դա նշանակում է, որ ձեզ մենք երբևէ չենք տեսնի ազգային ժողովում որպես պատգամավոր օրերից մի օր։ 99%-ով բացառված է։ Ահա։ Բայց 1%-ը դեռ մտածել եք դիտալիս։ Դե հնարավոր չի ասել, թե 10 թե 20 տարի հետո ինչ կլինի։ Մոտակա 5 տարվա ընթացքում ոչ։ Այս փոքրիկ խորթաուր լրություն նաև ձեզ ելի հերոստատիտողներ մի մտածելու առիթ կտա։ Ինչև է։ Մենք ունենք 9 խնձոր, կրվախնձոր բառը բաղկացած է 9 տարից, խնձորներից մեկը կարող է քաշել եւ հետո մյուսը պիտի քաշենք, թե մենակ էս մեկը։ Տեսնեք ինչպես կընթանա զրույցը, խնդրեմ, ընտրեք որևէ մեկ խնձոր։ Ահա, կարող։ Այ, թուղթը եթե բարձրացնեք, տեսնեք ինչ է գրված այնտեղ։ Օրենք։ Ես ուրբսի մենք խոսենք ընդհանրապես ձեր ընկալում ինչպիսին է օրենքի հանդեպ եւ արդյոք օրենքը մեր երկրում գործում է թե ոչ, այս ձեր։ Օրենքով է օրենքը Հայաստանում հարգվում շատ քչով, այսինքն գրեթե զրոյին համաձայն եւ դրա պատճառը ոչ միայն իշխանավորներն են, այլեւ մեր ժողովրդի իրավական գիտակցությունը, օրինապաշտության բացակայությունը, որը շատ հետաքրքիր պատմություն պատմեմ, եթե թույլ տաք, հա։ Այո։ Ուրեմն մեր մեքենային ես չեմ վարում, մեքենան կինս է վարում։ Ուրեմն հետևից խփեցին եւ նրանք են բնականաբար մեղավոր, բայց որպեսզի ինչ որ ապահովագրություն եւ այլն ինչ որ ստանան, ասեցին Քուրջան, դու բանարը, ասա որ դու ես հետադարձ հարվածով խփել, որպեսզի մենք ստանանք, հետո քեզ տանք եւ այլն եւ այլն։ Կինս ասեց, ես կներեք, ես չեմ կարող խփել, ընդհանրապես չեմ կարող սուտ խոսել։ Դե ասվա ինչ, պետությանն ես խափում, հա ամուսնուդ չես խափում։ Հասկանում եք, այսինքն պետությանը խափելը այդպես առանձնապես մի բան։ Բոլորը արտնանում են մտածում ինչպես շրջանցել օրենքը, ինչպես խափել պետությանը։ Այսինքն համենայն դեպս պետությանը խափելը, ընդհանրապես խափելը, իրար խափելը նույնպես երբեմն դրանով մարդիկ պարծենում են։ Եթե մարդը կարողանում է ենթադրենք կարմիր լույսի վրա քշել, նրան կամերան նկարում է եւ հետո նա կարողանում է այդ տուգանքը կոպիտ ասած ջրել, նա դրանով հպարտանում է։ Եթե նա կարողանում է կաշառք տալ եւ տղային ազատել բանակից, նա դրանով հպարտանում է, որ նա իսկական տղամարդ է, կարողացել է դա։ Լավ, իսկ այ ձեր մոտեցումը որպես հանրապետության քաղաքացի, արդյոք միշտ եք հետևում օրենքներին կամ պատրաստ եք։ Նա աշխատում է մոգտվել։ Ես մի անգամ կաշառք տվել եմ, երբ որ շատ վաղուց կոմունիստների ժամանակ, երբ որ երեխային պետք էր մանկապարտեզ սովորել։ Շատ լավ, եւս մեկ խնձոր ունեք, խնդրեմ հնարավորություն քաշել։ Հետաքրքիր է, որ մոտ դրածներն է քաշում, իսկ եթե մենք, ասենք, եթե դուք քաշեք ձեր մոտ դրածները, ես կգարտամ։ Միտումնավոր մոտ է։ Զղջում եմ։ Այդ հետաքրքիր է եղել այդպեսի արարք կյանքում, որի համար դուք տարիներ անց զղջացել եք։ Դե բնականաբար եղել է, եթե մարդը չի զղջացել ոչ մի իր արարքի համար, կամ պաթոլոգիաներ ունի, կամ չգիտեմ, հնարավոր չէ որ մարդը։ Լավ, դες ամենամեծ մեղքը եւ ամենա երևի չեմ ուզում էլի բերեմ թերթին, գուցե կյանքում կամ չգիտեմ ընկերոջ հանդեպ կամ էլ մի հրապարակում, այնուամենայնիվ, որը չպետք է անեիք, բայց արել։ Չէ, եղել է հրապարակ։ Ձեր ծանրացել է, այսպես մտածել կա, ինչու ես տպագրեցի։ Ես հրապարակումների առումով չեմ կարող ասել։ Իհարկե եղել են սխալ հրապարակումներ, բայց ձեր համար է ծանրացել։ Միգուցե շատ տեղին է եղել, միգուցե արժանի է եղել անձը կամ չգիտեմ այդ երևույթը նման քննարկման, բայց ձեզ համար է դա եղել ցավոտ հետագայում, չգիտեմ ինչու։ Չէ, չեմ կարծում որ քսի բան եղել է, որովհետև
եղել են սխալ հրապարակումներ իրականությանը ոչ համապատասխանող, եթե մեկ ասի, որ ինքը միշտ իրականությանը համապատասխանող բաներ է գրում, իհարկե սուտ կլինի, բայց այնպես, որ ես հիմա ամբողջ կյանքս տանջվեմ, թե ինչու եմ ես սա գրել, այդպեսի բան չկա։ Լրագրողը սառնասիրտ պետք է լինի։ Ինչպես ուշիշ, ինչպես վիրավուժը։ Լրագրողը չպիտի ամեն ինչ հալածյուղի տեղ ընդունի, ես տենց կասեմ։ Իսկ ռոմանտիզմը։ Ռոմանտիզմը արվեստը ձեր միջի արվեստը։ Ռոմանտիզմը օգնում է հենց սա ստորադասել, հասկանում եք, այսինքն եթե քո մասին ենթադրենք հայհոյանքներ են գրում Facebook-ում կամ չգիտեմ կայքերում կամ թերթերում, դու հասկանում ես, որ քո աշխարհը բոլորովին այլ է, եւ այդ նետերը, այսպես ասած, քեզ չեն խոցում։ Այդպես Լադը կարծես թե դեպի մինոր է ուզում գնա, չտանենք, բայց այնուամենայնիվ ընտանիքի մասին խոսենք, որովհետև շատերը գիտեն Փայլուն, լրագրողի Արամ Աբրամյանին, բայց չգիտեն որտեղից է սերել, ինչ ընտանիքից եւ արմատներից շատ քիչ բան գիտեն։ Քիչ բան գիտեն։ Փաչիկով իմ ծնողները փիլիսոփա են, հայրս ողջ է, նա արդեն թոշակառու է, 28 թիվ է արդեն, 84 տարեկան կլինի, 85 տարեկան շուտով կլինի, այո, մայրս էլ էր փիլիսոփա, եւ նրանք ինձ սովորեցրել են մտածել, ես կասի, եւ սովորեցրել են նաեւ սերը գրքերի նկատմամբ, գրականության նկատմամբ, ու առ այսօր ասենք թե շատ խիստ բաղված լինելով, ես շարունակում եմ կարդալ գրքեր, ոչ թե կայքեր, ոչ թե ինտերնետ եւ այլն, եւ նաեւ երևի գիտական մոտեցումը ինչ որ հարցերին, այսինքն տրամաբանական մոտեցումը, այ դա է երևի նրանք սովորեցրել, ինչպես նաեւ այն կենցաղային կամ չգիտեմ ասեմ այն կենցաղային ազնվությունը, որը կա, օրինակ մենք ապրում ենք Տաչապնյակում, այդ երկու սենյականոց բնակարանը, այսպես վագոնի նման, շատ փոքր, ընդհանրապես Խրուշովկա, Խրուշովկա, այո, Խրուշովկա, եւ մեր հարևանների մեծ մասը լույս էր գողանում, չնայած լույս այն ժամանակ արժեր 2 կոպեկ կիլովատ, բայց գողանում էին հոգեբանորեն այդ 2 կոպեկներ, այսինքն ինչքան պիտի բռնել, 1 ռուբլի կամ 2 ռուբլի պիտի բռնես, չէ, այդ չէին ուզում վճարեն եւ գողանում էին, եւ միշտ իմ ծնողները ասում են, այ ինչու են նրանք դա անում, այդ ինչ կրթության, ինչ դաստիարակության մարդիկ են, կամ մի այլ դեպք, ուրեմն փողոցում խաղում ենք ես ու քույրիկս, եւ գնդակը, որը մեզ չէր պատկանում, մնաց մեր մոտ, եւ մենք սկսեցինք ուրեմն մուտքերով կամ բնակարաններով քայլել եւ ասել, սա ձեր գնդակն է, սա ձեր գնդակն է, եւ մի հատ տատիկ ասել, ռուսական կրթություն է, այսինքն կրթությունը, որը տարբերվում է հայաստանյան մենթալիտետից, այլ երևի մեր ծնողները դա են տվել մեզ։ Այլ ասում եմ ձեզ, եւ ինձ մոտ ակամայից այս հարցը ծագեց, այդ դուք երևանցու հոգեբանություն ունեք արդյոք, եւ արդյոք տարանջատում եք այ երևանցի տղաները, իրենք մի ուրիշ, այսօրվա տղաների մասին չի խոսքը, ձեր տարիների, ձեր ժամանակահատվածի, եւ արդյոք տարանջատում եք երևանցի եւ չերևանցի այդ տարանջատումը ձեզ համար կարեւոր է։ Ուրեմն իմ ծնողները Երևանում չեն ծնվել, ես Երևանում եմ ծնվել եւ Երևանում եմ աշխատում, բայց հիմա Երևանում չեմ ապրում, ապրում եմ Զովունիում, դրա համար ես քեզ ինձ երևանցի չհամարելու բոլոր հիմքերն ունեն, եւ երբ որ ասում եմ բնիկ երևանցի, նկատի ունենով, որ նրա ծնողները երևի օպերայի հրապարակում են ծնվել կամ շրջակայքում են ծնվել, հա, այդպիսի մարդիկ երևի շատ-շատ քիչ են, որովհետեւ մեր պապերը, եթե կան էլ տեղափոխվել են արդեն 7-րդ մասի, այո, լրագրության ասպարեզից եւս մեկ այսպես հարց, խնդիր, որը ինձ հետաքրքրում է, այսօրվա լրագրողի ազատ խոսքը ունի սահմաններ թե ոչ, եւ դուք դες համարում եք արդյոք ամբողջովին ազատ լրագրող, ազատ խոսքի տեր լրագրող։ Այս առումով ես կարող եմ ասել, որ վերջին 2-3 տարվա ընթացքում դրական փոփոխություններ տեղի են ունեցել, այնուամենայնիվ հենց հեռուստատեսային ոլորտում, որտեղ թերթերը միշտ ընդհանրապես լրագրողի խոսքը սահմաններ ունի թե ոչ մեր երկրում։ Սահմաններ պետք է ունենա։ Կարծես ասեմ, բոլորը ռեյտինգացավով են տարապում, բոլորը ուզում են սևացնեն։ Եվ դրանով ապահովեն իրենց։ Եթե դու ասում ես Անժելա ինչ էր? Անժելա Սարգսյան, վերջ, ռեյտինգը քեզ ապահովված է, հա, տեսնում եք, օրինակ,
ես կարծում եմ այն ամենայնիվ կա նաև կարիքը որակյալ լրագրության, հա, այն ինչ որ ասես սահմանք պիտի լինի, սահմանք տեսանք այդ ձեր երանգի մեջ դուք այնքան էլ գոհ չեք այսօր դաշտից, այսինքն որակ չեք տեսնում լրատվամիջոցների, պարզ է որ առաջարկը եւ պահանջարկը իրար հետ կապվում են եւ այլն, բայց այնուամենայնիվ պետք են լինեն մարդիկ, որոնք որոշակի մշակութային մակարդակ են ապահովում ի վնաս ի հեճուկս ռեյտինգի եւ կարող է, կարող է լինել այդպես, որովհետև այսինքն գրել հասարակական խնդիրների մասին, բայց առանց ճչալու, գրել քաղաքական, չգիտեմ, բախումների մասին, բայց առանց բամբասելու, դա հնարավոր է։ Այսինքն մենք ազատ չենք, ինչպես հասկացա։ Մենք ազատ չենք այն առումով, ոչ թե իշխանությունն է ճնշում կամ նախագահի նստավայրը, ինչ որ ինչպես որ ասենք 5 կամ 7 տարի առաջ էր, այլ ճնշում է ընթերցողին կամ հերոստատողներին դուր գալու կամ նրա ռեյտինգը նվաճելու ցանկությունը։ Բնական է, եթե մենք խոսենք լուրջ խնդրի մասին, եթե մենք ասենք, այ այս օլիգարխը ունի այսպիսի շինություններ, որը պատկանում է այս կամ այն անձնավորությանը, դա իհարկե դուր կգա որպես ճշմարտած ճշմարիտ խոսք հերոստատողին, բայց միևնույն ժամանակ կարող ունի այդ լրատվամիջոցին մի քանի ժամանց զրկել եւ հաճախականությունից եւ ընդհանրապես գործունեությունից։ Ես հույս ունեմ, որ այլևս այդպիսի բան չի լինելու։ Որպես արեստավարժ, լրագրող, դաշտին գիտակ, անձնավորություն, դուք միշտ փաստերն եք արձանագրում, թե հաճախ կարող եք կանխատեսումներ անել։ Չէ՞ որ առաջիկայում շատ կարևոր իրադարձություններ են։ Կանխատեսումներն են հետաքրքիր։ Կարևորը փաստերը եւ կանխատեսումները, փաստերը եւ մեկնաբանությունը իրարից զատելն է։ Թե չէ, ասենք գրում են ռեպորտաժ, չգիտեմ, դատարանի դահլիճից եւ ասում են, դատավորը միանգամայն սխալ հետեւություն արեց ռեպորտաժի ժամանակ, այդպիսի բան չի կարելի ասել։ Պետք է ասել, դատավորը ասեց, փաստաբանը ասեց եւ այլն։ Եթե դու քո վերաբերմունքը, քո մեկնաբանությունը մտցնում ես ռեպորտաժը, մտեցումը, դիրքորոշումը դա արդեն դառնում է կողմնական։ Բայց դու կարաս առանձին մեկնաբանություն գրես, որտեղ վերլուծում ես դատավորի պահվածքը, բայց դա արդեն ռեպորտաժի ժանրը չէ։ Դա մեկնաբանության ժանր եւ կանխատեսման ժանրը նույնպես։ Լավ, ափսոս, իհարկե շատ երկար կարելի է, հա, զրուցել այս եւ այն թեմաների շուրջ, բայց մենք նաեւ մոռացանք զրուցել նաեւ այդ գործերից մի պահ եկ փախչենք եւ հայտնվենք նաեւ ժամանցի հատվածում ծրագրի, մշտապես զբաղված Արամ Աբրամյանը, ասում են, շատ ընկերասեր է եւ շատ այսպես սիրում է խնջույքներ ընկերների հետ եւ ուտող խմող անձնավորություն է։ Այսպես է դա թե ոչ։ Դե ես չգիտեմ այդ ուտող խմողը որտեղից եկավ, բայց ասենք թե իհարկե կերպարային ուտող խմող չէ, այսպես կերպարային ֆակտուրն է։ Կերպարային հակառակ, բայց ասում են շատ մեծ սերունդ նաեւ այսպես խմելու հետ, ուտելու հետ։ Չէ, ես չի ասի, որ ես ալկոհոլիկ եմ, ճիշտն ասած, բայց իհարկե երբեմն ընկերական շրջապատում, երբ առիթ է լինում, մեծ սիրով իհարկե, բայց այդպես որ խելքս գնում է դրա համար, չի ասի։ Չէ, այսինքն եթե լինում է ազատ ժամանակ, թեկուզ եւ կարճատև, այնուամենայնիվ ինչպես եք սիրում այն լրացնել, այ կարդալով, բնականաբար նախ եւ առաջ կարդալով եւ երաժշտություն լսելով։ Այ այ դա ինքս ուզում եմ ընդհանրում։ Եվ նաեւ փողի հանդեպ ձեր վերադրամի հանդեպ ձեր վերաբերմունքը կցանկանայինք իմանալ, այսօր հարուստ անձնավորություն, այ ասում եք գրպան կարող եք մտնել, թույլ տվեք մտնել նա ձեր գրպան։ Ես աշխատում եմ 5 տեղ։ Այդ 5 տեղերում զովունու շքեղ առանձնատուն է, թե միջին սովորական տուն է։ Այդ 5 տեղում ես ստանում եմ սովորական աշխատավարձ, ոչ աստղային, հա՞։ Բայց եթե 5-ը իրար գումարի ոչ նվազան Հայաստանում սահմանված չէ, ոչ նվազագույնը, բայց ոչ էլ միլիոններ, միլիոն դրամներ, էլի, ասենք, ստանում եմ այնպես, ինչպես լավ ուսուցիչը կստանա, հա, բայց 5 տեղ, 5 տեղ աշխատող լավ ուսուցիչ։ Լավ ուսուցիչը արտերկրում։ Չէ, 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 Հայաստանում։ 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 Այդ բազմապատվում է 5-ի, դառնում է այնպիսի գումար, որով կարող ես ընտանիքդ պահել։ Դառնում եք տնորել։ Տնորելին համահամասում։ Շատ լավ, մենք ուզում ենք ձեզ մաղթել իսկապես գործնեության ազատ հնարավորություններ եւ թող խոսքը իսկապես լինի անաչառ, անկողմնակալ եւ այն գործնությունը, որ դուք ծավալում եք այսօր, թող կրթի նաեւ, ինչպես դուք նշեցիք, նաեւ լինի մշակութային լրագրություն։ Այսօր այդ պակասը, էսթետիկ լրագրության պակասը կարծես թե զգացվում է եթերներում տարբեր եւ շնորհիվ ձեզ, կարծում եմ այդ սառույցը տեղից կշարժվի եւ կգա ժամանակ, երբ մենք կլսենք լրագրողի խոսք եւ
aveli că havatank, avelin, al văzut că mătațenc, n-a sătăț, te azni veri mersi. Ես մասնակիտական մաղթանք չեմ ուզում տալ, պարզապես ուզում եմ, որպեսի ձեր խոսքերը տեղ հասնի և երիտասարդներին կոչանենք պարզապես շատ կարդալ, այո, այսօր ինչի պակասը կա է, որը շատ կարևոր բաց թողում է. Միանում եմ բոլոր բարեմաղթանքներին. Շնորհակալ եք, շնորհակալ եք, հավիտել եղավ, մեր տեղավորում եք. Այո, իսկ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջ, իսկ մեր գործընկերն է նոր Ձորաբերդ ռեստորանային համալիրը, որը ապահովել է մեր գեղեցիկ տաղավարը. Շնորհակալություն նաև ֆավորիտ գեղեցկության սրահի մասնագետներին, ովքեր ապահովում են նաև մեր սանրվածքը, մեր արտաքինը։ Այսօր այսքանը մեզ մնում է միայն հիշեցնել, որ կարող եք մեզ նամակներ գրել մեր էլեկտրոնային հասցեին, իսկ էլեկտրոնային հասցենը կրվախնձորշնի գիրկիտ մեդիա.am։ Նաև էլեկտրոնային կայքի մասին մի մոռացեք, 3w.kervakhnzor.com այցելեք և թողեք ձեր տպավորությունները։ Այսօրվա համար այսքանը, մնացեք կրվախնձորի հետ և բացահայտեք ձեր սիրած կհանդիպեք մարդկանց։